ուրմա Արտաշատից եմ վերադառնում, առավոտյան եկել էի Արտաշատ մի խումբ քաղաքացիների խնդրանքով, նախ այդ փոքրիկ տեղեկության մասին, հետո արդեն ընդդիմադիրների այսօր գործի եկած ծափողություններով դիմավորողներին, էլի ուրեմն սենց է, Արտաշատի շուկայի հետ կապված կային հարցեր, քաղաքացիների մոտ երևի մնացել էր մի փոքր անհասկանալի հարցեր, գումարած դրան գիտեք ոնց է, շատ դեպքերում մենք դեռ սովոր չենք վստահել պետական չինովնիկներին, պետական մարմիններին, անգամ երբեմն չենք վստահում մեր ընտրությանը, սենց է ստացվում, ասեմ, որ միանգամից ի սկզբանե ասեմ շնորհակալություն Արտաշատի քաղաքապետին Կարլենին Մկրճյան, ով քաղաքացիների հետ գրեթե ամեն օրվա շփման մեջ, աշխատանքի մեջ է, այնքան զբաղված էր, ես ճիշտ չհասցրեցի իրեն տեսնել, որս ունենամ մոտորերս կհանդիպենք, որովհետև ինչ որ վերջին շրջանում Արտաշատից շատ են գրում, տեսեք, ես ուզում եմ այստեղ մի պահ կանգ առնենք մինչև ներկայացնելը խնդիրը, տեսեք ժողովուրդ ջան, մենք ոնց ենք սովոր եղել ապրել, ընտրությունից ընտրություն, ում որ ընտրել ենք, մեկը ստիպված է ընտրել, մեկը փողով է ընտրել, մեկը վախից է ընտրել, մեկը դետենց է ընդունված, մեկը չթարսվի և այլն, ու հետո չենք աշխատել համայնքապետարանների հետ որպես քաղաքացի, իրենք էլ չեն աշխատել ժողովրդի հետ որպես ղեկավարներ, բայց հեղափոխությունը հենց դա էր ընդհանրում, նաև արժե համակարգի փոփոխություն, այսինքն երբ որ Նիկոլ Փաշինյանը ասում էր ամեն քաղաքացին ինքը վարչապետն է, դա հենց քաղաքացու գործունեությունը առավելապես կարևորելու քաղաքականությունն է խորհրդանշում։ Հիմա մեզ մոտ դեռ այդ բարքերն ա, ու եթե բարքերն էլ չէ, այդ նախապաշարմունքներն ա, սենց ասեմ, որ ընտրում ենք, հետո եթե մեր տեսադաշտում նկատելի փոփոխություն չենք տեսնում, այդ կուտակվում ա, ինչ-որ բան ա դառնում, ներվ ա դառնում, բողոք ա դառնում, որն էլ հավատացած եղեք, ոնց կարան մեր դեմ օգտագործում են։ Օրինակ, եկել էի շուկա, ասեմ, որ այդ շուկան չգիտես ոնց, ինչ, երբվանից, ինչ պայմաններով, ինչ տեսակ օրինականություն, օրինական փաստաթղթերով կամ ապօրինության, պատկանում է ալիքին, դե գիտեք ում մասին է խոսքը, այն որ եղբայրն էլ գերեզմաններն էր բուլդոզերով քշել մի կողմ, հիմի այս շուկայի տարածքում ինչ-որ բաներ ա ուզում անի, որ ժողովուրդն էլ այնքան էլ լավ չի պատկացնում, ուզում է ինչ-որ քանդի սարքի ու ավելի թանկ գնով վարձակալության տա, հիմա այնտեղ փոքրիկ բուտկաներ են, կրպակներ են, որոնք նախ առևտրային կրպակներ չեն, ասեմ արհեստավորական կրպակներ են, այս մարդիկ տասնամյակներով փող են տվել, չեն իմացել այնտեղ կանգնելու համար, սենց ասեմ, մտեղ իրենց գործը անելու համար, ոչ թուղթատպվել, ոչ օրինական եղել, էդի խոսքով էլի, հիմա էլ եկել ասում ես տարածքի հիմնա պիտի քանդեմ, սենց սարքեմ եւ այլն, քաղաքացիները, ես հիմա դետալային շատ մանրամասն չասեմ, որովհետեւ այնտեղ թղթապանական հազար ու մի կասկածելի գործունեություն կա, երևի թե սրանով պետք է սպահվեն մի քիչ այլ մարմիններ, ոչ միայն համայնքապետարանը, մի խոսքով քաղաքացիները գնում են, դիմում են համայնքի ղեկավարին, համայնքի ղեկավարը հավուր պատշաճի, կուլտուրական, այսպես ասեմ, պատասխանում ա, մանրամասնում ա, թե խնդիրները ինչ դետալների մեջ են կայանում, ու Նարոն Մկրճյանը, Կարլենը ասում, շատ պարզ խոսացել ա, քաղաքացիներն էլ ասեցին, որ խոսույթից առավել ևս շատ գոհ ենք, որովհետև կարող ա ինչ-որ դետալներ կան, որոնք մենք չենք ընկալում, չենք հասկանում կամ վիճահարույց են, բայց ընդհանուր առմամբ
հնարավորինս դետալային բացատրել է ինչ ու նա կայանում, գումարած դրան, գումարած այդ ամեն ինչին, ասել է, որ ինքը այսպես թե այնպես քաղաքացիների կողմն է, որ այսինքն քաղաքացու շահերը իր համար ամենակարևորն է, ու իհարկե հետևողական է լինելու ամեն ինչի, չունի ինչ-որ այսինքն շահազդեցություն կամ ինչ-որ չգիտեմ կոպիտ ասած կրվեսական բաներ էլի ասենք, չէ, մեր մոտ այդպես բաները կամ շատ ակնվել էլի խոսենք, այն ինչ-որ կաշկանդվածություն չունի, ում նա եղել, ովքեր են եղել, հլը նրանք ունեն պատասխաններ տալուց, դե ուրիշ ձևը գնալու։ Հիմա քաղաքացիները դիմել էին ինձ, ես կապվեցի համայնքի ղեկավարի հետ, ինձ էլ բացատրեց, ներկացրեց ինչ ու նա կայանում, ինչ-ինչոց է, իմ կարծիքով ժամանակատար կլինի այդ ամեն ինչը, գործունեությունը, տեսնենք թե ինչ կստացվի, որովհետև ամեն դեպքում նրանք էլ ուզեցել են տարածքը օրինականացնել, մի քանի անգամ էլ մերժում է եկել։ Այս կապակցությամբ շնորհակալություն եմ հայտնում Կարլենին Մկրտչյան, աշտարակ համայնքի ղեկավարին, ով հավուր պատշաճի այս պարագայում կոնկրետ առավել ևս քաղաքացիների հետ հասանելի է միշտ, ու ընդառաջ է գնում ամեն ինչը։ Շնորհակալություն։ Հիմա գանք ազգային ժողով, ուրեմն ոնց ոռնալով, հնգստացնելով, աղմուկելով, ստելով գնացել էին, տենց էլ ոռնալով, վնգստալով, աղմկելով, ստելով վերադարձել են, իբր տեսեք, մենք արդեն եկան գործի չենք լինելու ձեր երազած ընդդիմությունը, այսինքն ստեղ մի հատ հետաքրքիր բան է դառնում, այս մարդիկ ես երեկ այս իրավիճակի մասին խոսել եմ, տեսեք, գոյություն ունեն հոգեբանական բարդույթներ, ուրեմն մարդիկ կան, որ իրենց կյանքում ինչ կատարվել է, իրենք կարողանում են, փորձում են վերագրել դիմացինին, այսինքն եթե մարդը իր կյանքում օրինակ, հա, հոմոսեքսուալիստական մի հատ օրինակ փորձ ա ունեցել, ինքը բոլորի մեջ փորձում ա գոմիկ մանգալ, եթե մարդը թուրքերի հետ պայմանավորվածություն ա ունեցել, բոլորի մեջ փորձում ա թուրք մանգալ, եթե մարդը գրպանային ընդդիմություն ա ունեցել, բոլորի մեջ փորձում ա գրպանային ընդդիմության նշույլներ գտնել, մի խոսքով, սա իրենց հոգեբանական բարդությունն ա, որ իմ կարծիքով դեռ երկար կտևի, հիմա ասում ա երազած ընդդիմություն չենք լինելու, այսինքն մտածում էին, թե մենք երազում ենք իրանց նման ընդդիմություն ունենալու, այդ ասեմ ձեզ, չարաչար սխալվում եք, մենք ուզենք կառուցողական ընդդիմություն ունենալ, այս այ երազանք էր, որը ցավոք սրտի ձեր կեղծիքներով 20 թվականից սկսած ձեր կեղտոտությամբ, ձեր ապատեղեկատվություններով և այլն, ձեր նեգատիվով կարողացաք խլել քաղաքացուց, ճիշտ է, ցածր տոկոսով, բայց ամեն դեպքում խլեցին, մենք վստահ ենք, չգիտեմ ինչի անձամբ ես վստահ եմ, որ ձեր ռոժերը հաջորդ ընտրություններից սկսած այլևս երբեք չենք տեսնելու համենայն դեպս ազգային ժողովի դահլիճում, երբեք չենք տեսնելու, և այո ունենալու ենք թե մեր երազած իշխանությունը և թե մեր երազած ընդդիմությունը, սա որպես քաղաքացի եմ ես ասում, որովհետև մենք չենք կարող պարգել ու երազել մի ընդդիմության մասին, ով մի 7 ամիսա գործի չի գալիս, կարող է այնտեղ այդ օրենքի տեսանկյունից այդ չտծնում են, անցնում, դառնում եք, անունը բոյկոտ եք դնում, ինչ-որ բան չլինի, բայց քաղաքացու տեսանկյունից դուք պարապուրտի եք ենթարկված եղել շատ կարևոր շրջանում, Հայաստանի Հանրապետության գոյության համար ամենաբարդագույն շրջաններից մեկում, հասկանում եք, ձեր նման ընդդիմություն ես մաղթում եմ միայն ու միայն իմ թշնամիների,
Այ ես կարող եմ ձեր նման ընդդիմության մասին օրինակ երազել, եթե դա կլինի օրինակ Ադրբեջանում կամ Թուրքիայում։ Չլինել ազգային ժողովում անգամ են պարագայում, երբ որ երկրի սահմաններին կրակում են, մարդիկ մեր տղերքն են զոհվում, կյանքի գնով պաշտպանում են սահմանը, իսկ դուք տները նստած հետևում եք, թե ինչ ա տեղի ունենում, էլ որտեղ կարող եք վայրը հաճելու ձեր պարտականությունը, ձեր շեֆի հանդեպ օգտագործել, տներ եք նման երազանքներ, գուցե Աննա Գրիգորյանը ունենա, գուցե, չգիտեմ, Գեղամը Մանուկյան կամ որևիցե մեկը, բայց ոչ համեստ հասարակ հայ քաղաքացի, առավել ևս իշխանությունը, քաղաքացու ձայնով ուրվագծված։ Մենք տեսել ենք ձեր բացակայության ժամանակ իշխանությունը միայնակ ինչպես է աշխատում, դուք հազիվ եկաք հասակ նրան, են էլ երևի հանրային պահանջի ելնելով, որ գոնե արտերկրներում այդ միջազգային ամնատար խորհրդարաններում ելույթ ունենա, գոնե այդ էլ չէի կանում, հիմա էլ պա վիզիտելի եկել ենք, գիտեք ինչ, ես գիտեի, որ գալու եք, որովհետև Արծվիկ Մինասյանի վերջին ելույթը Պետրոսի մոտ հենց դրա մասին էր, եկել էր մի հատ բոլորի տեղը ներողություն խնդրել, մենք ոչ մի բան չենք իմացել, ու Պետրոսը ինչ արստվեց Քոչարյանի ասածներից պարտվեց Արծվիկը չի իմացել, եթե Արծվիկը չի իմացել, կարծիքով, չգիտեմ, են մնացածներ չեն իմացել երևի, թե, բայց համ չեն իմացել, համ շարունակել են ծառայել, Զատուլինի մասին ընդհանրապես տեղյակ չեն, ոնց է Զատուլինը տենց արտահայտություն արել, այսինքն այս մարդիկ մեն այնքան են թաղվել իրենց թարախի մեջ, մի հատ չեն նայում, լավ, այս ժողովուրդը խիա իրենց վիրավորում, լավ, ինչ են արել, որը ժողովուրդը իրենց այդքան էլ լավ չի հասկանում, այսինքն դուք որպես քաղաքական գործիչ ներկայացակ, որ ունեք զրո արժեք, զրո, փուչիկ արժեք, դուք իսկ խաբար չեք, թե ձեզ ինչի չեն սիրում, օրինակ ինձ կան շատ չսիրողներ, ես գիտեմ ինչի չեն սիրում, ինձ համար պարզ է, ես հստակեցրել եմ, դա հստակեցրել եմ բավականին օբյեկտիվոր է, իսկ դուք համարձակությունը ձեր չի ներել, որպեսզի ձեզ համար հստակեցնեք այս ժողովուրդը ինչի ձեզ չընդունեց ու ինչի ձեզ չի սիրում, պարզվում է դուք ընդհանրապես տեղյակ չեք Քոչարյանի արած արտահայտություններից, անկախության հետ կապված, պետության հետ կապված, գուցե տեղյակ չեք նաև, որ հողերը տվել էր ինքը, դրա համար էիք, իսկ ինչից եք տեղյակ եղել, որ բերել նշանակել եք ձեր խմբակցության, ձեր դաշինքի ղեկավար, ինչից եք տեղյակ եղել, շատ հետաքրքիր է, այսինքն այդ եթերով Արծվիկը միացած բան արեցել են, որ իբր դե տեղյակ չենք, փապկացրես մի հատ իրավիճակը հող նախապատրաստելու համար, որ վերադառնան ազգային ժողով, անկեղծ ասեմ, ժողովուրդը ձեր չէր կարոտել, բայց գոնե հիմա կիմանանք, որ ձեր ֆունկցիա, ասումա չենք իմացել, որ Ռափիկ Նեուչյան մի ուինավատ էլի, տես բան կար, չէ, մի հատ անեկդոտ կար, պատմություն կար, Ռափիկ Նեուչյան մի ուինավատ, մի ստայալի բան, ասես սկրայու ու տես բաներ եղավ, մեր համար կանգնացեն Քոչարյանը եկավ, ասես բա իմացաք, սենց կամանաց, բա որ չեք իմացել Զատուլինը ինչ ա արել, ինչի մի անգամ երևացիք ազգային ժողովում, են էլ այդ թեմայով, այսինքն եկեք այդ ստից ստերը այն ժամանակ, երբ որ դուք այսենց անտաղանդ ստեր եք ասում, ինձ ժողովուրդը ոչ թե հավատում էր ձեզ, այլ քանի որ սարսափի մեջ էր ապրում, ստիպված ընդունում էր այդ սուտը, հասկանում եք, ու ձեզ թվում էր, թե ձեզ հաջողվեց խապել, մոլորեցնել, էշ այս ժողովուրդը, հիմարա, ապուշա, իհարկե հետո ձեր լեքսիկոնը հարստացավ արդեն ժեղ թուրք բառերով եւ այլը, երևի նաեւ տեղյակ չեք, թե թուրք ասելով ինչքան օգնեցիք Էրդողանին եւ Ալիևին, Էրդողանին հատկապես, որ Չավուշօղլուի բերանով միջազգային հարթակներում խոսումա, թե տեսեք հայերի մեջ ազգային տենց այդ ատելություն, ու գիտենք բոլորս, որ դա մեր պետության դեմ աշխատում, գումարած խաղաղության պայմանագրի դեմ աշխատում, այսինքն այն ժամանակ ձեր հիմար ստերով, որ կարողացել եք ապրել, ներս չէ էլի, որ
Հավա, այսինքն դուք անգամ սուտ խոսելու մեջ անտաղանդ դուրս եկաք։ Հիմա էլ ձեզ թվում է թե այդ վախի մտնոլորտը հելել է ու ժողովուրդը հիանալի կարողանում է մեկնաբանել ձեր այս կամ այն սուտը։ Ու դուք իբր մինչև հիմա չեք հասկանում թե ինչի ձեզ չեն ընդունում, որովհետև դուք ձեր ոտը կարճ է, ասենց ասեմ, հա՞։ Շատ պարզ, կարճ, ակուրատ, ձեր ոտքը կարճ է։ Բայց քանի որ ամեն դեպքում, քանի որ վերադարձել եք ազգային ժողով, ուրեմն հանրությունը, դուք եք չես իրում ասել, հանրությունը պահանջ ունի այսպիսի, այնպիսի, էլի ստում եք, հանրությունը միշտ չի ունեց այն պահանջները, որոնք որ դուք ներկայացրել եք։ Բայց հիմա ես ասում եմ փաստացի, որովհետև այդ ամեն ինչը փաստերով կա։ Հանրությունը փաստացի ունեցել է հարցեր ձեզ դեռ մայիս ամսին, եթե ձեզ շատ է հետաքրքիր օրն էլ, կարող եմ ասել, չնայած դուք ինձանից լավ գիտեք, երբ որ դուք թռել եք, փախել եք ազգային ժողովից, գործից փախել եք, ոնց որ երեխա ժամանակ դասերից են փախնում, քանի որ դուք փախել եք գործից, հանրությունը հարցադրումներով ազգային ժողովի առաջ էր, 5 կետից բաղկացած հարցադրումներ, 3 էջից բաղկացած եւ 5 կետից հարցադրումներ ենք ուղարկել ազգային ժողով նախագահին։ Դա ընթերցվել է ազգային ժողովի թիմի կամպիոնից։ 5 կետ, 5 կետի մեջ, եթե չեմ սխալվում, ամենայն գոնե 3-ը հարցեր են ձեզ ուղված։ Հիմա հանրությունը պահանջում է ձեզ, քանի որ դուք աշխատանքի եք, ծանոթանաք այդ հարցադրումների հետ, տեսնեք որոնք են ուղիղ ձեզ ուղված, ու այդ հարցերին ազգային ժողովի, ազգը ես եմ, ազգը մենք ենք, ես մեր ազգի ժողովի ներկայացուցիչները դուք եք, այդ ազգային ժողովի ամբյոնից հստակ պատասխանեք այդ հարցերին։ Այսա հանրային պահանջ է, ու եթե մոտ ժամանակներս դուք չպատասխանեք այդ հարցերին, մենք հանգիստ կկարողանանք ձեր գործունեությունից ելնելով հստակ որակավորում տալ, հստակ փաստերով որակավորում տալ ձեր ժողովրդի հետ աշխատանքի մասին, ձեր անունը ինչպես կարելի էր դնել պատգամավորից, եւ դա չի ընկալվի որպես վիրավորանք, այլ կընկալվի նույնպես որպես փաստ։ Այնպես որ գործեք ու սկսեք հենց այդ հարցադրումներին պատասխանելուց, որովհետև դա ամբողջական հանրային իսկապես իրապես փաստացի պահանջ է։ Իհարկե այստեղ կապ կա նաև, երևի թե կապ կա նաև, որ դե Պուտինն է գալիս ու այս մարդիկ գործի չեն, բա կարող է մի հատ փայտիկը վերցնի, ոնց էլ ասում են Բրյուսովի դասախոսներից մեկը, բա Պուտինին ինչ պատասխան ենք տալու։ Մոտավորապես սենց բանի համար էլ են գալիս իրենք, ցույց տան, որ իրենք տենց խառը ամեն ինչ վիզ են դնում էլի, դաժե իրանց խոսքի վրից անցան, բայց մեկա վերադարձան, իսկ դուք հա ձեր խոսքի վրից անցել եք, որովհետև դուք էիք ասում, որ ազգային ժողով էլ չեք վերադառնալու, վերադառնալու եք որոշակի պայմաններով, որոնք որ չհաջողեցիք, չհաջողեցիք տակը մնաց միայն ինչ որ ձեր օրակարգը, որը փոքրամասնության օրակարգ է, չէ՞, մենք փոքրամասնությանը փորձենք քաղաքական տերմինոլոգիաների մեջ չար համարել, բայց ձեր չի կարող այդ փոքրամասնության օրակարգը դառնալ շանտաժի առարկա, ոնց որ շանտաժում էիք Արցախի հարցը։ Իմիջիալոց ասեմ, ժողովուրդ ջան, սրա մասին կարծեմ խոսել եմ, բայց համառոտ էլի կանդրադառնում, Լևոն Տեր-Պետրոսյանը գիտեք քի հրաժարական տվեց ամենաշատը, որովհետև մեր հաղթական հայրենիք այս տարածքները իրենք շանտաժեցին, Լևոն շանտաժի ենթարկեցին, այսինքն հաղթանակած տարածքը վերածեցին Ակիլեսյան գարշապարի, եւ
բազմաթիվ այլ թեմաների հետ նաև սալ է, որը տակից դուրս չեկա, վրաժարական տվեց։ Իրենք ակնկալում են, որ պատերազմից առավել եւս պարտության է տեսակ պատերազմից երկրի պատերազմային երկից հետո իրենց կհաջողի նույն սխեմայով շանտաժելով Արցախը, նույն սխեմայով վերականգնել իրենց իշխանությունը, բայց պարզվեց, որ այնտեղ անկոտրում մարդիկ շատ կային ու դա չհաջողեց իրենց։ Հարցը այստեղ իշխանություն, իշխանության գալ չգալը չի, ժողովուրդ ջան։ Ինձ համար բացարձակ միևնույն կլիներ, ովքեր են իշխանությունները, եթե դրանք կոնկրետ ծրագրերին հավատարիմ, գաղափարներին հավատարիմ աշխատում են։ Այսինքն, կհիշեք, դե միշտ էլ քաղաքական կուսակցությունները ծրագրերա, չէ՞, ներկայացնում ընտրություններին։ Ինչ ծրագիր ասես, ներկայացրել են, սիրուն-սիրուն ամեն ինչ գրել են։ Եկեք վերցնենք հերթով 98 թվականից սկսած, հերթով ով ինչ ծրագրերով է եկել, մտնայինք, էլի։ Ասես մտնայինք, տեսնենք այդ ծրագրերի քանի տոկոսնա արած, էլ չխոսեմ տասնապատիկ հարամած բաների մասին, էլի։ Այդ իրանց ասացի հակառակն են արել տասնապատիկ ուժգնությամբ։ Միշտ։ Իսկ քաղաքացուն ինչա պետք, որ եթե գնում է ընտրության, իմանա, ոչ թե անձին է գնում ընտրելու, այլ հստակ գաղափարին ու ծրագրին։ Ծանոթանում է այս ծրագրի հետ, այս ծրագրի հետ, այս ծրագրի հետ, ու ընտրում է իր համար ամեն մեկը իր ընտրությունը այդպես անում։ Հասկանում եք։ Այդ մասով ինձ համար միևնույն կլիներ, իսկապես միևնույն կլիներ, կարևորը, որ ծրագիրը լիներ ամենահետաքրքիրը, լավագույնը ճանաչված լիներ ժողովրդի կողմից, ու տեսնեինք դրա իրագործման տարբերակները, ինչը որ երբեք չենք տեսել մեղմ ասած, հասկանում եք, այսպես բաներ կա։ Հիմա փորձում են իրենց շանտաժով, չէ՞, մենք մեր օրակարգ, իսկ որն է ձեր օրակարգը, ձեր օրակարգը եկաք ինչ-որ քսերոքս արած, վատ քարտրիջով քսերոքս արած թուղթ պատրեցիք, հետո մի հատ էլ ամեկ ֆարմատի թուղթը կառավարության դեմը վառեցիք, ինչ հիմա ազգային ժողովում էլ եք խարույկ անելու, հասկանանք, կառնավալի շորեր ակրենք, գանք կրակիվրով թռնենք, դեմը տրնդեզ այսա բան չմնաց մի երկու ամսից, ինչ եք խոսում, տրնդեզային բան եք դուք, կուսակցություն եք դուք, սենց ասեմ ձեզ, մի խոսքով, այդ հարցին, այդ հարցադրումներին պարտադիր պատասխան ենք ակնկալում, հանրությունը ակնկալում է այդ պատասխանները, եթե ոչ, մենք հստակ ձեր անվանումը կգտնենք քաղաքական դաշտում, այնպես որ խելոք սուսուփուս աշխատեք, ոչ թե աղմուկ բարձրացեք այս հանդիմությունը վերադառնում եք կա գուտը ես իմ ինչ անել։ Իմիջիայլոց ասեմ, Արտաշատը, վերադառնալով Արտաշատին, Արտաշատը շատ դուրս եկավ, զգացվում է, շատ բան է զգացվում, զգացվում է որոշակիորեն տարբերություն մաքրության կողմից, զգացվում է տարբերություն, գիտեք որտեղ, ախր քաղաքներ կա, իսկապես մտնում ես քաղաք, եթե անգամ դեռ չեն հասցրել շատ բան անել, միևնույն է, դու զգում ես, որ այդ քաղաքը արդեն տեր ունի, հասկանում եք, արդեն ինքը տեր ունի, արդեն քաղաքացին էլ գիտակցում է, որ ինքը տերն է, այնտեղ աշխատողներ ունի, կարող է մեկը թերանում է դեռ, մյուսը կռիսություն է անում, մյուսը բանան, բայց պրոցեսները զգում ես, ինձ շատ դուր եկավ լիճը, բավականին մաքուր էր, բադիկները մեջը, լուսավոր ինչ-որ կետ էր դա, շատ գեղեցիկ էր, մի խոսքով, այսպես, հա, մեկ էլ բանին, այս Ստամբուլի այս թեմային մի հատ հետև անդրադառնամ, որովհետև շատ հնարավոր է վաղը Free News-ի եթերով խոսեմ, դրա համար չեմ մարամասնում, բայց դուք ինձ կհասկանաք, ժողովուրդ ջան, տեսնում եք, թե ինչպես են ամենատարբեր ձևով ինֆորմացիոն դաշտում փորձում կապել հայերի հետ, հայկական հետ գտնել այդ պայթյունների մեջ, դա բնական է, չէ, ինչ շահարկումների համար էին, ու սրան միացել էին ինֆորմացիոն դաշտում անունը հայկական դրած Telegram-յան ալիքներ, եկեք այստեղ մի պահ կանգնեմ, որտեվ արդեն հարմար չի լինելու ճանապարհին եմ նայել, միացել էին իրենց հայկական համարող որոշակի ալիքներ,
Որոնք որ իբր ուզում են հպարտություն հաղորդեն, տեսեք ազգասիրությունը, հայրենասիրությունը որտեղ է շահագործվում, ու ասում են ասալլարն է դա արել, իբր տեսեք ինչից են օգնում, որ մենք կարող ենք ուրախանանք, որ պայթյուն է եղել, այո, ասալլարն է արել ջամբան, ու էդի ասենք հետո շատ բացասական հետևանքներ լինել. Բայց մեր ժողովուրդը ցույց տվեց, որ ինքը հիանալի հասկանում է ինչ ինչոց է, իսկ ասալան չի վերցրել նման պատասխանատվություն իր վրա, ասեմ ավելին, ասալան չկա հիմա, երևի թե ցավոք լավ կլիներ, որ կամ կան այդ մարդիկ կամ, բայց ինքը որպես կառույց այդ իր ակտիվ փուլում չի. Այս մարդիկ օգնում էին թուրքերին, որպեսի բան լինել. Հիմա ես միանգամից այդ ժամանակ, հա, հետո պարզվեց, որ մի կին ընդեղ ասելա, որ քրդեր, քուրդ զինյալներն են իրեն ասել, ինչ-որ մեղավորներ արդեն կան ձերբակալված, ու ես միանգամից հիշեցի Գեղամ Մանուկյանի, ով շատ ակտիվոր են տարածում էր թեզ, որ հայկական իշխանությունները քուրդ զինյալներին հանձնել են թուրքերին, սրանով փորձելով կարծես թե քրդական որոշ ուժերի ուշադրությունը գրավել Հայաստանի վրա, բացասական ուշադրությունը բանանել Հայաստանի վրա. Թուրքերն էլ բնականաբար այստեղ բավականին կարող են օգտվել, որ ահա թուրք զինի, քուրդ զինյալներ եւ այլն. Մի խոսքով, մենք մեր ներսում ունենք մարդիկ, որոնք որ, չգիտես, հասկանալով թե չհասկանալով, իմ կարծիքով շատ էլ լավ հասկանալով, գործում են պետության ու պետականության դեմ, իսկ ԱԱՑ-ն Գեղամ Մանուկյանի այս հայտարարությունը ընդամենը ինչ արեց, վերցրեց, հերքեց. Այդ ցավները տանեմ, հերքելը ո՞րն է. Այսինքն ես հիմի կարող եմ մի հատ այնպես արտահայտություն անել, հայտարարություն անել, որը կվնասի իմ պետությանը, հետո դուք հերքեք այդ հայտարարությունը. Իմ առած հայտարարությունը ես պիտի հերքեմ, դուք պիտի զբաղվեք այդ մարդով, սխեման պիտի որ սենց է աշխատում, իմ կարծիքով. Եթե սխալվում ենք, խնդրում ենք, մի հատ էլ մեզ պարզաբանեք, մի հատ էլ մեզ հերքեք էլի. Չես հասկանում, որովհետև ամեն տեղ եմ, որ ասում են, ասում էր, չէ, ես էլ էի ասում, երկու տարի ասել եմ, հետո չդիմացա, վարչապետն էլ արդեն ասեց, որ վխտում է այս երկիրը ագենտներով, որովհետև եղել է ինքը շատ կանաչ գոտի ագենտուրա զարգացնելու համար. Ու ըստեղ է, որ սկսում ենք ժողովուրդ շատ ավելի լավ օրինակների վրա հասկանալ ինֆորմացիոն դաշտի կարևորությունը, ու այնտեղ պատերազմելու, բառիս ամբողջական իմաստով չեմ չափազանցնում, պատերազմելու ձևը սովորելու կարևորությունը. Ու այդ կիբերդաշտը բավականին թույլ է, այնպես որ երևի թե առայժմ էլի մեզ վրա է մնում, չնայած կամ պիտի որ աշխատում են, բայց չես տեսնում էլի, չի ստացվում, բարդ է, այսօր աշխարհում կա այդ խնդիրը, բայց ամեն դեպքում շատ բարդ է. Մի խոսքով, ընդհանուր առմամբ ես ուզում էի այս սրանց անդրադառնալ, այս թեմաներին անդրադառնալ, շնորհակալություն, եթե կկիսվեք առավել շնորհակալ կլինեմ ժողովուրդ ջան, լավին լավ ասենք, վատին վատ ասենք, միջև տեսնենք գլխներիս ինչ է գալիս. Այսօր ֆրինյուզում ունենալու եմ հյուր, մեր կարոնա լինելու Շվեդիայից, իրան տեսել եք դուք էլի իմ եթերում, այս փյուրքի համաժողովը որ եղավ, խոստացել ենք, որ դրանից հետո կհրավիրենք, ուղղակի միշտ չէր ստացվում, այսօր կհասկանանք այդ համաժողովում ինչեր են քննարկվել, որովհետև կարծես դրական ազդակները շատ են. Այսպես, բոլորիդ լավ օր եմ մաղթում, լավ եղեք, միասնական լինենք, մինչև տեսնենք ինչ է ստացվում. Ես վստահ եմ, որ բոլոր ուղություններով հաղթելու ենք բոլորի մասներով. Լավ, որ ձեզ, ստեսություն։